Ժամանակակից, լուսավոր, ընդարձակ ու հարմարավետ։ Արաբկիր վարչական շրջանում Մամիկոնյանց 40 հասցեում բացված Զով սուպերմարկետների ցանցի նոր մասնաճյուղը ներկայանում է նոր ձևաչափով։ Մասնաճյուղը իր ինտերիեր դիզայնով տարբերվում է մնացած մյուս մասնաճյուղերից, իր նորովի լուծումներով, ինչպես նաև կգտնեք այստեղ այս մասնաճյուղում ապրանքատեսականու լայն առաջարկ, ինքնասպասարկման լայն գոտիներով, առաջնահերթությունը տվել ենք հաճախորդների կարիքներին, պահանջարկին։ Հենց որ մտա, ինձ գրավեց։ Ես հաճախ եմ օգտվում ու շատ գոհ եմ։ Ավելի ընդարձակ է, լուսավոր է։ Առաջի տպավորությունը ցնցող էր ընդհանրապես։ Ներքևի Զովքից էինք օգտվում, հիմա մենք մոտ ենք ապրում։ Մեծ սիրով, հաճույքով կօգտվենք ու շատ հրաշալի խանութ ա երևում։ Մենք շատ մոտիկ ենք ապրում ու սա մեզ մա այդ գտած բան էր։ Անգամ եթե հեռու ապրեի, հատուկ կգայի էս խանութ։ Հավանեցի ես իրավիճակը, մթնոլորտը, գները զեղչեր կային բավականին։ Եւ մատչելի է, եւ որակով է։ Միշտ գները ուրիշ տեղերից ցածր ա եղել։ Գները հարմար է, լավն ա, միշտ էլ օգտվել եմ, նորից գալիս ա միշտ։ Ակցիաները շուշուտ են ելնում ստեղ։ Հարմարավետ գնումների միջավայր է ստեղծվել Մամիկոնյանց 40 հասցեում։ Գնորդներն այստեղ կարող են արագ կողմնորոշվել ու հեշտ գտնել անհրաժեշտ ապրանքը։ Զովքը պատրաստ է բավարարել նույնիսկ ամենանրբաճաշակ ու խստապահանջ գնորդի նախասիրությունները։ Մենք մշտապես հավատարիմ ենք մեր սկզբունքներին, այն է թարմ եւ մատչելի ամեն օր եւ ամենօրյա աշխատանքում եւ նույնիսկ ամեն ժամյա աշխատանքում փորձում ենք պահպանել թարմ եւ մատչելի սկզբունքը մեր հաճախորդների համար։ Այսօր մենք բացեցինք նոր մասնաճյուղ, որը իր ձևաչափով ամբողջությամբ տարբերվում է մեր մյուս մասնաճյուղերից։ Այստեղ մենք ստեղծել ենք մի միջավայր, որտեղ հաճախորդը բացի գնումներ կատարելուց կստանա մեծ բավականություն։ Հաշվի ենք առել յուրաքանչյուր դետալ, սկսած սրահի դասավորվածությունից մինչև տեսականու ընտրություն։ Մեկ հարկի տակ սպառողին հասանելի է ծառայությունների ամբողջական փաթեթ։ Բացի թարմ և բազմազան ապրանքատեսականուց տեղում թխվում է հացաբուլկեղեն։ Առաջիկայում կգործի դեղատուն, տարադրամի փոխանակման կետ, կմատուցվեն նաև այլ ծառայություններ։ Մասնաճյուղը գործելու է 24 ժամ, գործելու է տարադրամի փոխանակման կետ, ինչպես նաև դեղատուն։ Շուտով մի քանի օրից կգործի Prime Meat-ը, սննդի կետը։ Նոր մասնաճյուղի բացումը նաև 50-ից ավելի աշխատատեղերի ստեղծում է։ Զովքի համար կարևոր է ոչ միայն մասնագիտական հմտությունը, այլև բարեհամբույր սպասարկումը։ Հաճախորդների հետ ճիշտ հաղորդակցվելու և արագ սպասարկում ապահովելու համար թիմն անցել է հատուկ դասընթացներ։ Ինչպես բոլոր մասնաճյուղերում, այս մասնաճյուղը բացելիս ևս մենք շեշտը դրել ենք մարդկային ռեսուրսի վրա, քանի որ Զովք սուպերմարկետի համար շատ կարևոր են սպասարկման որակը, բարձր որակ ապահովելը։ Հավաքագրման փուլը սկսելիս մենք շատ կարևոր ուշադրություն ենք դարձնում բոլոր աշխատակիցների մասնագիտական ունակությունների վրա։ Նրանք անցնում են բոլորը վերապատրաստում, բոլորը քաջատեղյակ են ապրանքատեսականիներից և պատրաստ են պատշաճ և որակյալ սպասարկում ապահովել։ Սպասարկում շատ լավ է, շատ դուրս գալիս է անկեղծ։ Շատ կուլտուրական, շատ շնորհքով։ Մամիկոնյանց 40 մասնաճյուղի բացմամբ Զովքը սահմանում է նոր նշաձող, համադրելով տեխնոլոգիական հագեցվածությունն ու ավանդական թարմությունը։ Սա պրեմիում որակի և մատչելի գնի այն ներդաշնակ համադրությունն է, որը դարձել է Զովքի այցեքարտը։